Նախքան 7-ին անցնելը կխնդրեմ լայքել եւ բաժանորդագրվել մեր ալիքին։ Երևանից գնում են Մինսկ, այնտեղից անտառներով Ռուսաստան։ Տոմսի արժեքն էլ կուզեն 225,000 կդնեն, կուզեն 300,000։ 2008 թվականին Երևան Մինսկ չվերթի 1 ուղևորության արժեր 40,000 դրամ, 1 դոլարը արժեր 450 դրամ։ 2019-ին այդ նույն 1 ուղությամբ արժեր 70,000 դրամ։ Բելլավիա լրացուցիչ չվերթներով օթանավերը մեղմասած արագորեն լցնում են 1 օրվա ընթացքում բոլոր տեղերը գտնվում են Հանջարկնա հավոր մեծ է։ Հիմա ուշադրություն։ Մեկ ուղությամբ ավիատոմսի գինը Երևան Միրսկ արժե 225,000 դրամ։ Այս մասին Facebook-յան էջում գրել է ավիացիոն խորհրդատու Նավիկ Խաչատրյանը։ Խաչատրյանն առաջին լրատվականի հետ զրույցում ասաց, պահանջարկն այնքան մեծ է, որ անգամ եթե 300,000 դրամ դարձնեն տոմսը, մարդիկ կօգտվեն։ Հարցին, ինչով է պայմանավորված պահանջարկի աճը եւ արդյոք նախկինում չկար այդ պահանջարկը, որը գինը մաչելի էր, Նավիկ Խաչատրյանը պատասխանեց. Կորոնավիրուսային պանդեմիայի պատճառով Հայաստանից հիմնականում տղամարդ գնում են Մինսկ, այնտեղից անտառներով գնում են Ռուսաստան։ Պահանջարկն այնքան մեծ է, որ 300,000 էլ դնեն, մեկ է մարդիկ գնալու են։ Հայաստանի կողմից որևէ մրցակցություն չկա, մեր խելացի իշխանությունները գտնում են, որ կարիք էլ չկա տեղական որոշակի փոխադրող ունենալու։ Դա արդեն խոսում է 225,000 դրամի մասին, կուզեն կդնեն 300,000 դրամ, խնդիր չկա, այնքան մարդ կա, որ պանդեմիայի պատճառով գնում է, հիմնականում տղամարդիկ, ընտանիք են պահում, գիտեք ինչ են անում։ Այստեղից գնում են Մինսկ, այնտեղից անտառներով այլ ճանապարհներով գնում Ռուսաստան։ Մի երկու օր առաջ մեր ընկերներից մեկի հետ էի խոսում, ասաց, այդ ճանապարհով գնացողներից մեկի վրա կրակել են, չգիտեմ, սպանել են թե ոչ։ Դուք պատկերացնում եք, թե ինչ վիճակում են Հայաստանի այն քաղաքացիները, որոնք ուզում են ընդամենը իրենց ընտանիքները պահել, աջակցություն չեն ստանում, դրա համար այդ քայլին են դիմում, ասաց Նավիկ Խաչատրյանը։ Ըստ նրա, առաջարկ պահանջարկի օրենքով է պայմանավորված Երևան Մինսկ չվերթի տոմսերի նման բարձր գինը, դրանք էլ են սահմանում գները։ Գնի բարձրացման կամ նվազեցման հարցում օգնում են նաև տեղական մրցակցության բացակայությունը։ Եթե Մինսկից Երևան երկու ավիաընկերություն թռչի, պարզ է, որ մրցակցություն չի կարող լինել, արագ գին կպայմանավորվեն ու կպահեն, իսկ մեր կողմից չեն կարող պայմանավորել իրենց հետ, քանի որ մենք ուզում ենք մեր ուղևորը էժան թռչի, մենք չենք հասկանում դա, շեշտեց Նավիկ Խաչատրյանը։ Հարցին քաղավիացիայի կոմիտեն այս հարցի հետ կապված որևէ առնչություն և իրավասություն չունի, միջամտելու ոլորտի մասնագետը խնդրեց, որ այդ հարցերը ուղղել կոմիտեին, միաժամանակ իրենք էլ կիմանան, թե ինչու է այս վիճակը։ Ես խոսուն թվեր եմ գրել, ոչ մի սխալ կամ սուտ բան չկա, թող քաղավիացիան պատասխան տա։ Փորձեցին կապ հաստատել քաղավիացիայի կոմիտեի ներկայացուցիչների հետ մեր հարցերն ուղղելու համար, սակայն այնտեղից մեզ փոխանցեցին, որ աշխատում են միայն գրավոր հարցումների տարբերակով, հետևաբար ուղարկել են գրավոր հարցում, պատասխանը ստանալուն պես կհրապարակենք։